Շնորհակալություն, շնորհակալություն ծափահարությունների համար, իսկ մենք շարունակում ենք մեր եթերը։ Եվ այսպես պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ. Միս Հայաստան Միս Հայաստան մրցույթի կաստինգի ժամանակ։ Հաջորդը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ներկայանամ, Եկատերինա իմ անունն է, Եկատերինա մի անուն է, որը եկել է հին Հունաստանից, այն էլ նշանակում է Կատերինյոս, այդ բառն էլ նշանակում է չիստի, այսինքն մաքուր, այսինքն անառակ։ Չէ, անարգանք։ Չիստի, անարգանք, անարմար, չիստի, անարդար, չիստի, անարատ, չիստի, անարատ, ապրես, իսկ ում պատվին են դրել քո անունը։ Իմ անունը, իմ անունը, իմ անունը դրել են պապիկիս պատվին։ Այդ ոնց։ Ոնց, իմ անունը դրել են պապիկիս պատվին, որովհետև պապիկիս կնոջ անունը Եկատերինա էր։ Շատ հարգեցինք պապիկիս այդ որոշումը, դեվ դրեցինք անունս։ Լավ, Եկատերին, մի քիչ խոսենք ձեզանից։ Եկեք։ Բուհում սովորել եք։ Բուհում չէ, չեմ սովորել, ես բուհից վախում եմ։ Բուչ է, բուհ։ Հտենց ավել եմ բախմ, աննարմալ։ Բամացի։ Լեղիս չակավ։ Լավ, իսկ գարասկոպով ինչ եք։ Գարասկոպով, գարասկոպով, գարասկոպով խխունջ։ Բայց խխունջ չկա։ Խխունջ չկա։ Բա հեջ ինչ կա։ Կա ջրհոս, կա երկվորյա, կա ցուլ, կա ձուկ, կա աղնավոր, կա կույս։ Հետ կմ բանկը խխունջ չկա։ Ես ու հոնկապություն։ Լավ, լավ, անցնենք բուն թեմային, հա։ Ինչու որոշեցիք մասնակցել Միս Հայաստան մրցույթին։ Ամ, այ չեի մտացել, այ։ Գիտեք, Միս Հայաստան մրցույթին ես որոշեցի մասնակցել, որտև երաստեսա, որտեղ ես գնում եմ, որտեղ ես գնում եմ թևիկներ ունեմ, գնում եմ վեց թևիկներ, և ինձ հետ խոսում է Փշատենին, ասում է Եկատերինա, բարև Եկատերինա, ասում եմ բարև Փշատենի, և երազս է փոխվում, լինում է, չէ, որ երազի կեսից մեկ էլ ուրիշ տեղ ես հանդիպում եմ ես անասնաբուժին, հանդիպում եմ անասնաբուժը, խոսում է սեղանների լեզվով, ասում եմ,
Այդ ինչ լեզու է սեղանների լեզուն եւ անասնաբուժը ինձ փորձում է սեղանի լեզուով բացատրել որ հետյոտները շատանում են ասում եմ հետյոտները շատանում են հետյոտները շատանում են եւ վեր եմ թռնում որ վեր եմ թռնում այդ պահին ձեր ռեկլամն առնում տենում եմ որոշում եմ գամ լավ լավ Իսկ գիտեք, որ լողազգեստով էլ պետք է բեմ դուրս գաք։ Ինչ մի։ Լողազգեստով կհելնեմ բեմ։ Նրա համար, որպեսզի մարդիկ տեսնեն, այն ամենը ինչ որ չի երևում շորերով։ Դե ինչ որ ուզում են տեսնել լողազգեստով չի երևում։ Եկատերինա, վերջերս ինչ գիրք եք կարդացել։ Գիրք։ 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 Ասեմ։ Գիրք ուրեմն։ Ես սպասի։ Ո՞նց էր։ Ես սպասի ասեմ։ Սպասում։ Սպասի, սպասի ասեմ։ Գիտես ո՞նց։ Սպասի, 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 ո՞նց սպասի։ Ես ասում եմ, լեզուս ծերինա։ Սպասի։ Սպասի։ Ես սպասի, սպասի։ Սպասի, սպասի։ Սպասի, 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 սպասի։ Սպասի, սպասի, սպասի։ Սպասի, սպասի։ Սպասի, սպասի։ Սպասի։ Արի գիտես ինչ անենք։ Արի դու էլ մի սպասի, ես կարող ուշանամ։ Հանցա։ Ինչքան է ձեր բոյը։ Բոյը։ Տունը կշռվել եմ։ Տունը կշռվել եմ, տեղ տվեց 170 աչոք։ Արսեն։ Իսկ ո՞րն է ձեր սիրած ֆիլմը։ Սիրած ֆիլմը։ Իմ սիրած ֆիլմը։ Մի ֆիլմ է։ Մեջը շատ, մեջ շատ տաղանդավոր տղա է խաղում։ Կարող իմանաս որ ֆիլմ է։ Վերնագրերից ուժեղ չեմ։ Ոչ շատ մեջ շատ այլանդակ տաղանդավոր մի դեմք խաղում։ Ինչ է անում։ Տղա է։ Չես չիմացա։ Ո՞վ ո՞նց բացատրեմ։ Ամեն ես տղեն։ Այս տաղանդավոր գիրը։ Գիտես։ Ինքը տակից անգլերն է խոսում, վրից ռուսեր են։ Այդ որ ֆիլմն է։ Ո՞վ է այդ տղեն։ Կոմս։ Ինչո՞ւ կոմս։ Կոմս։ Կոմս Մոնտե Կրիստո։ Չէ, ոչ թե կոմս, ես իմ ինչ, ես իմ ինչ կոմս։ Ես իմ ինչ կոմս։ Ես իմ ինչ կոմս։ Շերլո կոմս։ Շերլո կոմս։ Շերլո կոմս։ Շերլո կոմս։ Ես ձեզ խորհուրդ կտամ դրա գիրքը։ Լուրջ խորհուրդ եք տալիս գիրքը։ Լուրջ խորհուրդ եք տալիս։ Ինձ մեկ եք դեք ինչ են խորհուրդ տալիս։ Աբլի պիխայի սոկ։ Շատ օգտակար է ասում եմ։ Փորձեմ, անպայման կփորձեմ։ Լավ, իսկ եթե ձեզ առաջարկ լինի ֆիլմում նկարվելու, ինչքան կուզենաք, ինչ գումար կպահանջեք։ $10,000 $10,000 Իսկ եթե մերկ։ Ձերկ։ 6,000 Դուք իմք մոտիկն եք, շատ մոտիկն եք։ Բարձր։ Եկածերին, իսկ որ երկրում օրինակ կուզենայիք ապրել։ Երկիրները։ Երկիրները կա։ Գիտես որ երկիրը, օրինակ ես քանի որ անգլերեն շատ լավ գիտեմ, ես կապրեի Անգլիայում։ Լոնդոնում։ Չէ, Լոնդոնում չէ, Լոնդոներեն չգիտեմ։ Լոնդոնում խոսում են անգլերեն։ Ռահազդ Լոնդոներենը թողած խոսում են անգլերեն, որտե՞ղ։
համար, ասեմ, ավելով իմ համար։ Լավ, դու գիտեք, որ աշխարհի գեղեցկուհիները տարատեսակ բարեգործություններ են անում։ Ես կանեմ։ Կանեք։ Ես իհարկե։ Օրինակ կան պանդաների տեսակներ, որոնք արդեն վերանում են։ Հո։ Օրինակ ինչ կանեք, որպեսզի պանդաները կրկին բազմանան։ Պանդաները բազմանան։ Կանեմ։ Խնդիր չի, կանեմ, ուղղակի մերոնք մի քիչ կներվեն, որ ես պանդայի հետ եմ, հասկանում ես։ Իմ պապան ամենաշատը միշտ չի ուզեցել, որ առաջի թորը պանդա լինի։ Հասկացա՞ք։ Մենք էդ վերսան տունը քննարկել ենք։ Իսկ ինչ-որ կենդանի ունեք։ Շուն ունեմ։ Ինչ է ձեր շանը։ Չգիտեմ։ Ո՞նց չգիտեք։ Չգիտեմ, իմ առավ չգիտեմ, որովհետև այդ շանը որ գտա, մերը կողքը չէր որ հարցնեի։ Պարզ է։ Դե դա չգիտանք, չիմացանք ինչ անունը։ Եկաթերինա, գիտեք, դուք չանցաք նախընտրական փուլը եւ չեք անցնում եզրափակիչ։ Ո՞նց եմ անցնում։ Չեք անցնում։ Հələ հասկսրա։ Չէ։ Հələ հասկսրա։ Չեմ կարող։ Հասկսրա։ Չէ։ Անքեզը ի՞նչ է գնում, հասկսրա։ Ոչ։ Հասկսրա, խնդրում եմ։ Ոչ։ Կոմոր մասում հասկսրա։ Ոչ մի դեպքում։ Հələ հասկսրա։ Չէ։ Հասկսրա։ Ասացի ոչ։ Հասկսրա։ Չի լինի։ Հասկսրա։ Ոչ։ Խնդրում եմ, հասկսրա։ Ոչ։ Չհասկսնես։ Պրոբլեմները սարկում քո գլխին։ Ոչ։ Ընկերոջս ասելու եմ, գա կոպիտ խոս այդդ։ Միևնույն է, ոչ։ Վերջ անգամ եմ ասում, վերջ երկու անգամ ասկսա։ Վերջ անգամ, ոչ։ Դե ընկերոջս ասում եմ, էսը գա։ Չփոշմանք իրարից։ Ասում եմ, ասկսա, չի ասկսա։ Լսենա մտով անլը, լսենա մարա։ Ամեն ինչն է պատասխանել եմ։ Մի վարկան դու, մի վարկան բալես։ Ասկսրա անգերուս։ Չեմ կարող, ոչ։ Եր ասկսրա։ Շապատ նախատեսել ենք, այսքան է կհանդիպենք հաջորդ շապատ շատ եթերում կրկին վիտամին ակումբի հետ։ Շնորհակալություն, տեսություն։